Բոլորս 20 տարեկան ենք այս տարի։ Կարևոր է, սակայն ոչ միայն 1991 թվականից մինչև այսօր ընկած ժամանակահատվածը, կարևոր է անկախության և ինքնիշխանության համար երկարատև պայքարի պատմակրությունը, ինչպես ռահվիրաների վերհանումը, ովքեր նաև մեզ հետ են այսօր։ Ավելի կարևոր է այդ աբական, որ միասին պետք է գերդենք, որը մեզ տանելու է թեպի 2021 թվական, երբ մենք միասին կդառնանք 30 տարեկան։ Ինձ համար, որպես Հայաստանի քաղաքացի, հպարտ և միաժամանակ համեստ իրավադեր և իրավազուրկ հացաթուլը հրապարակային ուժեղացնող, լիցքավորող, նաև դասավանդող փորձառություն է։ Առաջի հանրապետության 93-րդ տարեթարցն է մեր առջևում, մայիսի 28-ի հերթական տարեթարցը, որը նույնպես իմաստավորման անհրաժեշտություն ունի։ Հույս ենք դածում, որ մինչ այդ իսկապես Հայաստանը կթևագողի այդ համազգային տոնը առանց քաղաքական բանդարգյալների, ինչը յուրաքանչյուր հայ մարդու, հայաստանցու, քաղաքական ուժի ղեկավարի թե շարքայինի պահանջը եղել է ի սկզբանե։ Դա որևէ մեկի սեփականությունը չէ, դա ազատ, իրավական, ժողովրդավարական և ամուր Հայաստանի յուրաքանչյուր նվիրյալի պահանջը եղել է առաջի օրվանից։ Իշխանությունը պետք է վերադառնա ժողովրդին։ Սա ոչ միայն տեսական, փիլիսոփայական, այլ կիրառական անհրաժեշտություն է բոլոր հայերի և հայաստանցիների համար։ Մենք դևաբես ասել ենք, որ ամբողջական իշխանությունը պետք է նորովի և արդահերտ եղանակով ձևավորվի, որպեսզի մենք կարողանանք թե սահմանադրական, թե իրավական, թե հացի խնդիր, թե աշխատանքի հարց, թե Հայաստանում արժանավայել կյանք ապրելու հարցը լուծենք միասին, հիմագվանից մինչև մեր 30-րդ տարեթարցը։ Չարգեցի, որ այս հարցերը լուծելու համար արժի մի խնդրի հետ, այլ հենց հացի խնդրի գրավականը պիտի լինի։ Եվ հենց սահմանադիր ժողովը, ես կարող եմ հակում ունեմ դեպի խորհրդարանական պետություն, ժողովրդավարություն և իշխանություն չի դարումը, թե լրի կոտարում է, ճակատագրապաշտությունը ինքն ընդհանրապես գա։ Պետք է օրենսդրի փոփոխություն այն ժողովի պատգամավորներին և այլոց քաղաքական հույս հայտնելով, որ մենք միասին խելքի դանք, շատ բան է կախված այս ժողովի որոշ ժամանակից լավագույն ցանկություններով նախագահ դառնալուց հետո այս համակարգը պահպանելու դեպքում կդառնանք նույնը, ինչից այսօր պատժի, այսպես դատարանը նրան չի պատժի։ Հնարավոր է իշխանապետություն, միայն հետո օգնել էինք 90-ական թվականների քաոսից և ասեցինք ոչինչ։ Ինչ վերաբերվում է